Ալիկ մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Արագոջունյանին, Պոլսի Ստամբուլի ժամանակ օրաթերտի գլխավոր խմբագրին, Բարով եկել Հայաստան, Սիրելի Արագ, པարզվեց, որ վիճակահանությունը Հայաստանի եւ Թուրքիայի ֆուտբոլի ընդլանների դրկին նույն խմբի մեջ է դրել Յեվրո 2024-ին։ Մենք կարող ենք խոսել նոր ֆուտբոլային դիվանագիտության մասին մենք կարող ենք խոսել նոր դիվանակի դիվանա ֆուտբոլային դիվանակի դուտյան մասին բայց նոր իրավիճակում բնականաբար որովհետեւ եթե նախորդ ֆուտբոլային դիվանագիտությանը մենք ագնկալում էինք ինչ-որ մի գորդընտացի ըսկիսպի խթան լինի, մի բեղումնային բահվան խթան լինի այս անգամն արդեն մի ընդտննապես մի գորդընտացի ընդտածքի համար խտան լինի, մի գործընթացի, ասենք, դեպոգության մի նոր փուլ լինի, մի նոր հանգրվան լինի, որ այդպես վերածիչ գործոնի վերածվի, այդ գործընթացը ասենք արագացնելու, որոշ չափով այսպես acceleration-ի մոտնոդորտը ստեղծելու համար եւ այդտեն ընդ որում այս մի գործընթացի իդարբերություն նախորդներից արդեն այդ բնականոնացման հասնելու հերանգարների իմաստով շատ ապելի, ասենք շոշապելի հերանգներ ունի։ Ահա։ Թուրքիայի առաջքա շած նախապայմանները, որոնք 3-ն էին, 4-ն էին, 5-ն էին, 2-ն էին, տարբեր ժամանակներ, բայց գլխավորը մեկն էր՝ Ղարաբաղի հartsում այնպիսի փոփոխություն, որը կբավարարեր Ադրբեջանի նվազագույն ակնկալիքները։ Իմա ոչ միայն նվազագույն, այլ հավանաբար երազում անգամ Ադրբեջանը չէր պատկերացնում, որ կարող է պատերազմով նման հաջողության հասնել։ Ինչն է խանգարում այսօր Թուրքիային բացել Հայաստանի հետ ճշմարիտ դիվանագիտական հարաբերություններ հաստատել, հաշվի առնելով, որ Թուրքիայի իշխանությունները կրկին խոսում են Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից հետո միայն Հայաստան-Թուրքիա գործընթացում հնարավոր առաջընթացի շուրջ։ Հիմա հետ պատերազմյան իրավիճակի մեջ Նոր Ուրամի բանակցային գործընթացը, հադուկ ներգայացուցիչներ կան ամիսներեայի վեր աշխատում են որոշ որոշումների են հանգած, որ երրորդ երկրների քաղաքացիների համար համակայն սահմանափակվի Բեռնա փոխատրությունը սկսի ուղակի օթային Բեռնա փոխատրություն եւ ցանոթ է բոլորին։ Եվ այս ուրեմն նոր քաղաքական գլիմայի մեջ արդեն Անկարայի եւ Երևանի միջեւ եղավ նաեւ այդպես երկար ժամանակ ընդհատված գակատային շփումներ։ Աнциալ համար նախագահ Էրդոանը եւ վարչապետ Փաշինյանը մի հատ հերախոսով զրուցեցին, իսկ բոլորը ինվերս Պրագում հանդիպեցին։ Դա ամենից շատ լավ է, իսկ Երևան դրագան է գողմերի հնչած հայդարությունների մեջ կորետեսության այսպես բաները քիչ են հուսադրված մտնողը դե բայց միスコլից մեդալի մյուս երեսագին արդեն անցնող 30 տարիներին ոնց որ որոշ բաներ մարսված են եւ այդ մարսվելու հանգամանքն է նաեւ որ ագամայից այդ լավա դեսուտյան նաեւ ինք է իհքես արժում որը պրագայի հանդիպումից հետո էլ նախկա Էրդոանը հայտարարել էր հենց որ հայաստանի եւ ադրբեջանի միջեւ խաղաղության պայմանագիրը գ=&նկվի մեր կողմից առանց որեབս խոչընդոտի հաջորդ օրը հայաստանի է տահմանը գբացվի դուք հավատու՞մ եք դրան թե հիմա այդ մագարտակով հնչած հայդարությունը որ ըստ երևույթին այսինքն եթե իրադարձությունների դրամաբանության հետևենք այսքան դարեևés որ Հայաստանը այս կանդարիայի iber ուզում է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները առանձին-առանձին ղարկավորի եւ չի ստացվում այսօրэл Հայաստանը ի վերջո գտնվում է մի այն բիսի իրավիճակի մեջ երբ ուրեմն հետ բادرազմյան հավասարակշույթները ձևավորված են եւ Ադրբեջանի եւ թե Թուրքիայի ասենք բանկի համատեղ գործողությունների բանով, ասենք, ազդեցությամբ եւ որեւեգոմ չի ཐակցնում այս հանգամանքը։ Եվ ես, ես պրագ, պրագ, պրագիմեջ, ուրեմն ինֆորմալ, ասենք, բանկացյունների դեսկից հերու այդ միջազգային հանդության մատուցված ցոլացված, ասենք, դռວກը շատ խորտանշակամ եւ հatkarնշական եմ համարում, որ մի այսպես փոքր սեղանի գիշերջ նստած զրուցում էին նախագահ Էրդոանը, վարչապետ Փաշինյանը եւ նախագահ Ալիեւը։ Այսինքն դա նշանակում է, որ գործընթացը աստիճանապար սկսվում է, այսպես Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան երյագի, ասենք ունին կամ առանցքին մեջ բանանել ընթանալ։ Հայաստանում կարծիքներ են հնչում, որ Թուրքիան այն ամենայնիվ հավանաբար միューズ նախապայմաններն էլ առաջ կտանի կպնդի, որ որபிսի Հայաստանը ճանաչի ժամանակակից Թուրքիայի սահմանները, այսինքն՝ ինչ որ ձևով կվերահաստատի 1921 թվականի Կարսը, որը ըստ էության մենք ֆուտբոլային դիվանագիտության այդ երկու 파රිզյան պրոտոկոլներով ըստ էության անուղակի ընդունել են ժամանակակից Թուրքիայի սահմանները եւ երկրորդ Հայաստանը մի կողմ քաշվի եւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում չանի այնքաներ ինչ որ արել են Հայաստանի նախկին կառավարությունները ինչ եք մտածում Գիտեք ե... մինչեւ այսօր հայաստանի բոլոր կառավարությունները ըստ որum այն կառավարությունները որոնք արդակին քաղաքագնության հարցերի մեջ լուրջ դարբերության մտածումներն ունեցել, անգամ հագաթի վերաբերմունքներն ունեցել, բոլորն էլ հայտարարել են, որ Հայաստանի Հանրապետությունը, որի եպե զևով, ուրեմն Թուրքիայի Հանրապետության դարածքային ամփոխչականությանը գազկազիտակ չի թողնում, եւ կամ գազկազիտակ չի արվում։ Գիտեք իբոր այսօր, երբ որ այսօր 43 օրյա բادرազմին հաջորդած մտնոլորդում ամբողջ հայ աշխարը ամբողջ հայ աշխարը դակնաբաց է հայաստանի ինքնիշքն տարածքի ուրեմն անձերն մխելյության տարածքային ամփոխչականության եւ քերիշխանության բահբաման ուղությամբ եւ հաջը ուրեմն հայոց մայրաքաղաքից հնչում են այնպիսի դեսագետներ, որ ուրեմն մենք այս պահին բավարար ներուժի ունենք արցախի հայության անվանականության երաշխիքներ դալու համար դե եւ այլն եւ այլն դե դրանից հետո արդեն չափազանց վերացականության ը ոնց որ վերաբերում երբ որ ասենք այդ պայմանակրելը ճանաչել, չճանաչել եւ այլն եւ այլն որովհետեւ աշխարհի վրա գարկերը հայտնի են որ ցանկացած բեդուտյան բեդուտյան միջև դիվանագիտական հարաբերություն ինչպես է հաստատվում Հիմա եթե, հիմա եթե այսօր Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ասում է որ մենք բանջում ենք որ Հայաստան Ադրբեջանը ուրեմն ճանաչի Հայաստանի Հանրապետության 28800 քարագուսի մետրը 29800 29800 նեղություն քարագուսի մետր ուրեմն բանը դարացկը դե հայտնի է որ դարացկն է ուրեմն եւ մի բդոթյանի չպելիս ուրեմն ձեր սահմանած դարածկը եւ մի ուրիշի այդ չպերի ձեր սահմանածը չի գարա տարբեր լինել այդը ամենից շատ բարձ է ը ինչ վերաբերում է ցեղասպանության հարցին ինձ թվում է ցեղասպանության հարցն է դերավորվում է նույն բանի մեջ դրամատիկանության մեջ բայց այստեղ կա մի դարբերություն ը ցեղասպանության հարցը այն միゃ հարցն է որ անցնող ուրեմն 10 հոմնակներին Անկարայի վերաբերմունքի մեջ Անսիալիեի Թամեմատած որոշ ներբերանգներ է ներած։ Ես չեմ ուզում ասել այդ հասարակական երկխոսություն բան եւ այլն այդ բաների մեջ, մեջ, մեջ մտնել չեմ ուզում, որովհետեւ մարդիկ ազատ են, այսինքն նրանք լուրջ ընկնելու, չընկնելու, գազկազիտակ դնելու, չդնելու, ես հարգում եմ, բայց մենք ունենք մի առարկայական դվյալ մի առարգաղական դվյալ, որը ըստ երևույթին, э, ասենք, э, բազմագողմանի եւ լիարժեք չէ արժևորված հայկական գիտական ոգմը։ Կարող է դյուրքալ կամ չկալ դարբեր բան, բայց վարչաբեդության շրջանից սկսյալ այսօրվա ուրեմն հանրապետության նախագահ Էրդոանը վերջի դարիներուն միշտ ապրիլի кыսանը չորսին Ուրեմն, ինչ որ ուղերձ է հրա박ում։ Եվ ըստ երևույթին բաց է թողնվում, բաց է թողնվում հայկական, ասենք, քաղաքական մտքին կամ ասենք քաղաքական վերնակապին գողմե որ մինչև այդ հայտարարությունը Թուրքիայի ղեկավարության հայ խոսույթը այն էր որ բայց ինչ աղել ապրիլի առ 24-ին։ Մի շարկա, ի՞նչ մտածիկ թվական է այդ մեկը։ Ինչ ինչ չէ եթե իբրևթ է ցեղասպանության բادرվագի բանը եւ այլն եւ այլն բայց առաջի անգամ առաջի անգամ թürkական գողը batimական այդ խոր դարագարծության արարքահարցի գաբակցությամ բաշտոնած միկայլ արավ որը ուղղակի հայկական գողմի ասենք ռեֆերենսով է հայկական գողմի ասենք և, հայկականության ինչոր ձևով հղումով բանը հիմա ինչ ինչեր ակնկալվում հայկական կողմից այսինքն Թուրքիայի գարավարության կամ բետության գլուխը գտնվող անձնավորությունը բարձր է որ Թուրքիայի շահերով պայմանավորված այդ ամբողջ ասենք հիմնավորումները հանգամանքները միգոմ թողելով այդ ապրիլի 24-ի ուղերձում it was terminologian popochutyan gnalov yev er etpisman bitichilin er banakan aper բայց այն ամենը դաไլ է համարում առանք բայց այնու ամենայնիվ բայց այնու ամենայնիվ համמןտեպս ամուշատրուտյան յենtergelu popochutyun cher որ այդպես գիտեք անկարայից ինչ որ հնչում է անկարայից ինչ որ հնչում է դե հայական կողմից սովորաբար անկalbume de turkakan ժղտողականության հերթական ներսականը հասկանալի է հասկան, բայց մենք պիտի հասկանանք որ քաղաքականության խորքային փոփոխությունը ինչ որ պիտի հիմքի վրա ըստեղծվի եւ այդ հիմքի ըստեղծմանը որ երկու բեդությունների միջև երկխոսություն է հարկավոր հիմա առանց այդ երկխոսության ինչ ենք պատկերացնում այսինքն հայ իրականության այդ ո՞ր քերագշիր հանգամանքները միջազգային բեմահարտակի վրա այնպիսի ըստիպողություն միտի է ստեղծել դերկական գողմի արչիב, որ անգամ հայաստանի հետ նստել շփվել է, մարդիկ իրենց գլխարկը իրենց արչիב դնան ասում, որ ախորը այստեղ դե, այս մի բան չկա։ Այս մի բան չկա եւ ամուսնատության մատալի այդ հանգամանքը, ፓստորը ոչ ըստորատասել, ոչ էլ քերակնա, այսինքն կա մի արարկայական դեվիալ որբես, բիդիստելբին նկատի արնուվեր, բայց բաց է թողնված այդ ཐանկամանքը, այդ ཐանկամանքը բաց է թողնված ասերով, ես իմ դիդարգում եմ որ չի նշանակում, այսինքն և, մարդկանց զգացմունքները եւ կամ զգաց նախնիների հիշատակի եթե նկատում եմ բարոյական էպես խնդիր դնել եւ այլն այդպեսի այդ այդ, այդ բան այդ չի նշանակում զգացական բարոյական ասենք կատեգորիաների վերաբերել հարդ չէ եսի ուղղակի քաղաքական հանգամանք է քաղաքական հանգամանք է եւ մենք չի պետք է մորանանք որ առաջի հերթին հայկական գողն է որ նախնդրում է ցեղասպանության խնդիրը քաղաքական հարցության վրա ընկալելու որտեղ առաջորդանից Թուրքիայից ասում եմ, որ հա մենք թուրքիայում որևէ խնդիր չկա օրինակի համար խնդրի բարոյական գողմը բանանելու հարկելու թուրքիայից որևէ խնդիր չկա անգամ իրավական հարթության վրա անցնելու որտեվ հստակ դեսակետներ կան որ կոնվենցիան մագի հետաձար ուժ ունի եւ այն կարելի է բնել որ հետաձար ուժ կարող է ունենալ եւ այլն բայց այդ բոլորը իբեր չո քննար գումներով բաներով պետք է ընտանեն։ Հիմա առանց երկոսության կարող է լինել այսպես քարոսճական նպատակ, ասում ու որ քարոսճական նպատակ։ Բայց որ պետութիքի ռեկաբերը, այսինքն իր մայրաքաղաքի քաղաքական կուրսը առաջ տանելու համար քաղաքական քայլ չի անում։ Այսինքն քաղաքականության դրամապանությունից շեղելով մենք չենք կարը քաղաքական հարցերին ու ուզում բանանել մի քիչ մանրամասնեմ գներեք բայց ամփոփելով ուզում եմ ասել որ այս մի հանգամանքը ըը ենքան բարձաբես անուր Անուշ Շատրուտյան յենտերգելու այդպես չձգցնել ձեվացնելու բան չի հետո նրանից հետո որ նկատենք այդ հանգամանքը իշ շարունակություն կարելի է լիքը բան անել հա շատ դա Թուրքիայում հասարակական կարծիքը փոխվել է Հայաստանի հայացան նկատմամբ մեր գրած պարտությունից հետո, որովհետև ժամանակին ասվում էր, որ Թուրքիայում կա զայրույթ, որ Հայաստանը իրենց բարապաշարով, իրենց խոսքերով գրավել է Ադրբեջանի հողերը եւ դրա համար մեր նկատմամբ կար ակնհայտ վաթ ոչ բարязقان վերաբերմունք։ Հիմա փոփոխություն տեղի ունեցել է, թե ոչ։ Ը գիտեք, և հասարակական գարտից սված բանը որ ինչ որ մի երկրի, ինչ որ մի խմբի, մի ժողովրդի, մի ազգի, ասենք, անհատների խղճի դրսևորման հանգամանքն է շատ հարկելի հանգամանք է եւ անպայման պետք է հաշվի առնել։ Բայց մյուս կողմից հասարակական գարտիք ասելով, այս մեր դվյալ նյութերի շրջանակի մեջ շատ հաճախ հասարակական գարտիքը մի քիչ այսպես ոնց որ մոլորեցվում է կամ այսպես ստվերի դակը մնում դվյալ քայական կոնջոնկտուրից կոնջոնկտիի մեգնագետով դվյալ երբ ռեգավարության ուրեմն հասարակությունը ուղղորդելու ձևերու հետ։ Հիմա բար զեվոր ը մինչև 44 օրիա պատերազմը Թուրքիայի Հանդաբեդությունը, այսինքն որպես բետական մտաձերակերպի բանի մեջ ը ըստ parlikert նկատվում այս անկամանքը, որովհետև Նախագահ Էրդոանն է վերջի շրջանում ասել է որ ալիբես մեզ չի հետաքրքրում բատմությանն տածկին դե ինչպես որ ըստեղծվել է, ըստեղծվել է, հասկացանք, այսինքն Հայաստանի գույության է մենք կքննիպ չենք հաչտիվելենք ինչ որ ձևով բայց արցախի հիմնախնդիրը արցախի հիմնախնդիրը եւ Ղարաբաղի առաջին բادرազմի արդյունքը Թուրքիայի գողմե ագնահիդօրեն հայաստանի գողմե ձավալաբաշտական քաղաքականության ասենք հետամուտ լինելու դրսեւորում որբես ընկալված է mm -hmm. եւ այդ գիտից սկսյալ այդ Arenak tsagankapi hangkamankere khagakakan shahere nafti gordone yev aylin boluri harkeliyn bats et payits sksya khorkayin yetenayek martik miyatkumada zen aybats che vor ov e yerashkhavorum bort deb en koghm zavala bashtakan et nigrdumneri yerpor artaranam karogh e ugutyun chipokhel ima et ugutyun chipokhelu hangamank e vor denumenk arten Հիմա նույնը գալիս է, որ այսինքն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները ց գարգավորումից հետո Թուրքիայի դարձកាន់ն ամփոխճականության ճանաչում եւ այն, որը այն ժամանակ էլ գա, ասում եք, բայց այդ բոլորը իրար համընգնում են իրականության մեջ։ Բայց հիմա գործնականորեն այնքան ճակնապելու խնդիր ունի Թուրքիան, որ եթե թուրքական պետությունը արդեն ներկուստ խորքային համոզված է, որ այս պետությունը որ իբեծ որ իբեծ ճեվով Սպառնալիք դառնալու հերանագար ճունի։ Հերանագար ճունի իր ներուժով եւ հերանագար ճունի այն իմաստով որ նրա, ասենք, և, ֆ, հովանավոր գոբիտ ասած հովանավորը կամ ասենք ավելի ղիթ բարի բաշարով ռազմավարական դաշնագիցը համարվող Ռուսաստանի հետ արդեն Թուրքիայի հարաբերությունների voragը փոխված է։ Թուրքիան բոլոր առումներով ապահովակրված է յսկում Ինգզինքը եւ այդ Վստահութիան ըսկաչ մունքի հիման վրա բեդությոնը նաև դարբեր ճեւով ուղղորդում է հասարակությունը որ հասարակության մեջ հասարակության մեջ ես վստահ եմ գլինեն շիրճանակներ որոնք անգամ այսօր վերաբաություններ ունենն միջpedական հարաբերությունների բնականոնացման բայց այսօր քոյություն ճունեն այնպիսի արքելքներ որոնք ասենք դիրառելու համար ծոփերի արժեվ դրվի դետ, ան, այդ հասարակական գարտիկի գործոնը։ Գիտեք, ո՞ն է բետագան օրեն այդ հանգամանքը քոյտին չունի։ Է, եւ այս հանգամանքը ըստ երևույթին պետք է լավ դեսնել, լավ ընկալել, որովհետեւ, որովհետեւ, այսինքն անցնող 30 դասամյակներին Արցախի ժողովրդի կոյա պանագան սպառնալիքներուն թեմ այդ ինքնորոշման Փայրենի հարազատ հողի վրա ապրելու իրավունքի համար դրված բայկարը շատ աճ հայկական քաղաքական խոսույթին մեջ միջազգային հանրության կողմից թյուրընկալվելու ձևով է մատուցված եւ իսկապես, այսինքն ոթից չէ եկած այն անգամանքը, որ մի ցավալաբաշտական նկարդում է ընկալվում որպես։ Է, հետեբը բայց այսինքն այդ հիմքերը, որ հիմա չիքան, ծերսած կետից սկսել, այսինքն գրկնվում եմ թեկոս, բայց մարտիկի համանդում են հա այստեղ թե անվնաս յեր գիր է հիմա գարե դի է չի պել ուրեմն այսինքն մենք եթե այս անվնաս յեր գրի հետ գործ անենք ասենք գործարարությամբ սպավղվենք այդ յեր գիր եթե մեր շնորհիվ գումար գնա թե կարող է այդ գումարը վաղը միսոր մեզ ի վնաս աշխատելու բանը լայվ անենք երբ այս բոլերի մասն համոզվեն որ հիմա ուզում են նոր քաղաքական գլիմա բանանել ëntvorum Չի մորանակ որ դերեւս בורգեբը գործնական արդյունք չի կա։ Որգեբը գործնական արդյունք է սպային դերեւս չկա, բայց լաբադեսության հիմքեր կան, հիմքեր, որոնք նախորդ լաբադեսության հիմքերի այդ համեմատած վորակի դարբերություն ունեն։ Միջև ընտրություններ հնարավոր համարու՞մ եք ակնկալվում է գոնե հայաստանի պաշտոնական շրջանակներն ակնկալում են, որ միջև տարեվերջ Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղության այդ պայմանագիտ կ կնքեն։ Հնարավոր համարում է թուրքիան այս ընտրությունների շեմին գնան նման քայլի եւ ինչպիսի անցալուն կլինի ինչպիսին կլինի Թուրքիայի անցալումը, Թուրքիայի ներքաղաղական անցալումը, սահմանների բացման, դիվանագիտական հարաբերությունների հաստատման հարցում, այսինքն նման ռիսկ կ ռիսկ, ռիսկի կդիմի պարոն Էրդողանը թե այն օմեններից կսպասի ընտրություններից հետո adaptation։ Փրագայի Կակաթաժոգովը դեր ունեցավ NBC ուրեմն Իրատրուտյան մեչ որը, э, ուրեմն ուղղակի արդեն Թուրքիայում կազմնականորեն նախնդրական հավասարակշռությունները ձևավորվացան։ Եվ հենց Փրայ, հենց Փրագի մեջ նախակահերտանը որ գրկեց որ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագիրը որ ըստ երևի հաջորդ օրը մենք սահմանը գծած ենք, դե նախاکہ այնտեղ ոնց որ մի բահ մատիցից դուրս չէ դուրս չեր է կասոր 20 գերեկին ընդրուցյուններ կան։ Է արանք ընդհատություններով մի առարգական դվյալ դվյալել դնենք որ Թուրքիայում այս հարցի շուրջ ամենալուրջ ասենք վերաբախություն դրսեւորելով հավանականություն ունեցող քաղաքական ուժը կորչկայլերի շարժումն է ազգայնական շարժման գուսակցությունն է որը կոորդինացնողն է նախագահ Էրդոանի գլխավորած գուսակցության հետ կոորդինացնողն որպես կոալիցիայի անդամ որպես դաշինք ընդրուտյան է մտնում եւ այդ գուսակցության ղեկավարության վերնախավին գողմել 44 օրյա բادرազմին հաջորդած իրավիճակի մեջ մի քանի անգամ այդպես ադրբեջանիյաի զուխերականները այդ կոորդինացված վիճակը բահելու պայմանով որը վերև այսինքն ամբade համարված է հետեւաբար ներքաղաղական դրամատոգյան մեջ անկամ նախնդրական ժամանակաշրջանին դեղավորվի բայց մի ուրիշ բան եល ասեմ այս բոլորից անգախ Թուրքիայի Արդակին քաղաքան օրակարքին վրա կան այնպիսի հիմնական հարցեր որոնք հայաստանի վերապերյալ հարցերը հունաստանի վերապերյալ հարցերը ը ուրեմն Գիբրոսի վերաբերյալ հարցերը մեխանիզմ կան, այսպես գիտեք, դուք հալ Թուրքիայի մոդեն անձնավորություն եք, անգախ բոլոր ռեխաակական գործոններից այնտեղ մի բետական գիծ է հարաճ տարվում։ Այդ բետական գիծը որ մի բահուն, ինչ որ արմատական կայլ բան չի, օրվա իշխանությունը անպայման գանի է դկայլ։ Որդը Թուրքյան գայացած մետություն է եւ ամենից շտակ, այսինքն մենք չենք ուզում ասել, որ Թուրքիայի իշխանությունները գիտեք ոնց այսինքն որևէ ինքներկայակական նկարդումով առաջատոր չէ, այսինքն գործի բնաստից հերանալու բետ չունենք, բայց այդ փեգումնային բահերին այդ բեդական քիծը կբանի ամբայց։ Եվ վերջում ժամանակօրացotherap-ը ցանը ֆինանսական դրության մեջ էր։ Հիմա ինչ վիճակում էք։ Այլի օրը օրը ամեն օրը պայքարի մեջ է գայո։ Ամեն ինչ անում ենք դերթի արակելությունը գայում բահելու համար։ Ամեն ինչ անում ենք ամեն ինչ միկի չաբեդի վճրագան ենք աշխատում Չինայից բոլոր تجարություններին։ Եսչամզուն բոխբերքություն սարկել մանավթոլ մեր զրույցի ընթանուրի այդ բանօնեծոք դեմաճը, բայց թույլ տվեք ձեր հարտակը օգտագործել մի բանի համար։ Շնորհակալություն հայտնելու համար հայաստանյան ամբոչ զլմների թաշտին, որովհետև եը երբ որ մենք ଆغازան քնչեցինք մեր թերթի մասին Հայաստանից ահավոր արձական կեղավ զլմոների աշխարից ես արընց մեր լսարանի ուրեմն Համբերութիունը Չարաշայլու մի արմիչը չի վարգեմ բայց ձեր հարթակը օգտագործեմ բոլորին իրանց անգերծ զորակցական արդայդություններին համար մեր ամենախորին երախտիքը արդայդ է Շնորհակալ եմ արարող եկաք ալիք մեդիայի աղավար։ Զրուցում եի Արագոչունյանի հետ, Պոլսի ժամանակ օրաթերտի գլխավոր խմբագիր եւի շեսնեմ, որ սա հայկական աշխարհի անընդհատ հրատարակվող օրաթերտերից է, որն ունի ավելի քան 110 տարվա պատմություն, 1908 թվականից, այո։ Մենք հոկտեմբերի 28-ին կդառնանք 115 տարեկան։ 115 տարեկան։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ։ Շարունակեք հետևել ալիք մեդիային։